Թմբուկները կզարկեն զորքը խրող տուրակը կանչի, բայց մարդկանց հոծ բազմություն չի լինի։ Մայիսյան երատոնն արտակարգ պայմաններում ենք նշելու, փակ կլինեն երաբլուրն ու հաղթանակ զբոսայգին։ Օրվա առաջին կեսին հարգանքի տուրք կմատուցեն միայն պաշտոնական այրերը, հետո հաղթանակը կերտողները։ Մի փոքր անակնկալ է սպասվում, անակնկալը չեմ կարող հիմա բացահայտել, քանի որ որոշակի պայմաններ կան, որոնց առկայության դեպքում միայն հնարավոր կլինի մատուցել այդ անակնկալը մեր ազգաբնակչությանը։ Օրվա ընթացքում կլինեն նաև համերգային միջոցառումներ էստրադային երաժշտությունից մինչև ռոք ու ջազ կրթության գիտության մշակույթի սպորտի փոխնախարարն ասում է, ամեն ինչ կլինի համեստ, բայց որակյալ։ Բնականաբար համերգային ծրագրի մեջ ընդգրկված է պաշտպանության նախարարության նվագախումբը, ես ամբողջ ծրագիրը չեմ ընթերցի, պարզապես կտամ մի քանի անուններ. Արսեն Գրիգորյանը ելույթ կունենա, Նեմրա խումբը, Երկի պետական թատրոնը, Արթուր Մանուկյանը հանդես կգա մի շատ հետաքրքիր և շատերի կողմից ճանաչված մի երգով Զարթիր որդիակ կատարմամբ։ Փոխոստիկանապետ Հայկ Մհերյանի խոսքով ոստիկանության ուժերն արդեն ուժեղացված ծառայություն են իրականացնում Եռաբլուրում, որպեսզի բացառեն մարդկանց կուտակումները։ Երեկոյան 8-ից ոստիկանները կանցնեն ծառայության հաղթանակ զբոսայգում, շրջապակելու են անմար կրակն ու հարակից հատվածները։ Անձանց և տրանսպորտային միջոցների մուտքը կարգելվի մինչև մայիսի 9-ը ժամը 23:59, իսկ արդեն մայիսի 9-ին առավոտյան 8-ից ծառայություն են իրականացնելու նաև Կոմիտասի անվան Պանթեոնում։ Մհերյանն ասում է, սահմանափակումները խախտողները կպատժվեն նվազագույն աշխատավարձի 100-ից 250 ապատիկի չափով։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։